Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ուրեմն 11, 12, 13, 14, 15 թվականներին ինձ մոտ գրադարանից պատական գտել եմ հայկական միջնակարգ կայսրության շրջանակներում, մասնագիտական և մեկը բարձրագույն կրթության քաղաքացիական կրթություն անունով դասագրքեր եմ գտել, ձեռնարկներ Ոսմանյան կայսրության մեջ, երբ այդ շրջանում քաղաքագիտություն ուսումնասիրում էին 3 կամ 4 խոշոր պետություններ, Միացյալ Նահանգները հեռու էր ըստ էության, այդ կապերը չկային, Անգլիա, Գերմանիա, Իտալիա եւ Ոսմանյան կայսրության շրջանագրերում հայկական միջնակարգ եւ սովորական դպրոցներում քաղաքացիական կրթություն առարկայի դասավանդում կար։ Մեզ մոտ քաղաքացական կրթություն ես ամբիոնը մտցրել էր եւ մի բարեխիղճ հայ, որը քաղաքականությունից երևի այնքան է հեռու, ինչքան քաղաքակրթության խնդիրները կան, ուրեմն ես հատուկ այդ քաղաքագիտության միջուկն է, այսպես ասած, այդ առարկան հանելը որպես չհասկացված, բայց չիմացված, կապ է տեսեք, ուրեմն խնդիրը դպրոցի մեջ է, հիմա բուհերը պիտի բարեփոխվեն, թե չէ անշուշտ, բայց ուզում եմ հատուկ ասեմ, թող ստեղծեն պետական հանձնաժողով, այն խնդիրները, որ դրված է, որ ես եմ օրինակ կոնկրետ տնում, ոչ մետաղական հանքարդյունաբերության սեփական հումքի վրա վերջնական արտադրական ցիկլի տեսքով արդյունաբերության վերականգնում, Հայաստանի Հանրապետության բուհական համակարգը իր բոլոր քայքայվածությամբ, դժվարություններով եւ այլնով ի վիճակ է ստարտային վիճակով ապահովելու, եւ այստեղ մեզ առանձնապես շատ ուրիշի օգնությունը պետք չի, առաջարկում եմ նաեւ մանկավարժություն, ֆիզիկա, մաթեմատիկա եւ այլն, հանձնաժողովը թող մտնի բուհեր, մեր պետական բուհեր եւ մեկ առ մեկ ամբիոններ մանկա, նաեւ քաղաքագիտության ամբիոն, որտեղ օրինակ ես եմ սպասարկել, մտնի տեսնի նրանց որակը, տեսնի եւ տեսնի, թե ֆիզիկայի մասին չեմ ասում, սենսորային եւ այլ այնպիսի հետազոտություններ կա, մաթեմատիկա, մանկարժություն եւ այսպես շարքով, որ սրանք տեսնի շատ անգամ միջազգային կամ մակարդակը միջինով ապահովում են, նույնիսկ գերազանց են, չեմ երկարացնում, ուրեմն կրթության նախարարը, որպեսի իր խնդիրը լուծի, պետք է շուրգա դպրոցներ, բուհերը թողի առայժմ այնպիսին, ինչպիսին կա, ընթացիկ այսպես վերանորոգման մեջ, հետո այս հարցը լուծելուց հետո մղվի ընդեղ, այո, ասում եմ նաև, երեկ դժգոհում եմ, որ այո, հասարակության նպատակը պիտի ճշտենք, կարծեմ այդպես էր ասում հարցազրույցին, գուցե նայել եք, ես ասում եմ հետևյալը, մենք ժամանակ չունենք հասարակության զարգացման նպատակը ճշտելու, ես ասում եմ բացարձակ, ով կարող ապացուցել, այն որ ասում եմ մարտահրավ էր, եկեք եւ ապացուցեք, Հայաստանը եթե չի լինելու արդյունաբերության, մշակույթի եւ գիտության համալիր, գիտարդյունաբերական, գիտարդյունաբերական համալիր, ինչպես ասված է, նորից կը առաջին հերթին ոչ մետաղական հանքարդյունաբերության վրա, որի հումքը թափված է Հայաստանում, բայց շատ-շատ էժան գներով օտարներին է տված, նաև գործարանները պարաբուրտի են մատնված, եթե այս հարցը չի լուծելու, ոչ դպրոցի հարցը լուծելու, ոչ բուհի, ոչինչ չի ստացվել, ուրեմն այս հարցը փակենք այսպես։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին, բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։